Հարգելի գործընկերներ, Մասիս Խոշորացված համայնքի սիրելի բնակիչներ, հայրենակիցներ։ Այսօր մենք Դավիթ Համբարձումյան դաշինք խմբակցության անդամներս կրկին վերահաստատեցինք մեր միասնությունն ու համախմբվածությունը, մեր պատասխանատվությունը մեկս մյուսի հանդեպ եւ ամենակարևորը համայնքի զարգացման շարունակականության նկատմամբ։ Անշուշտ չէի կասկածում, քանի որ Դավիթ Համբարձումյանի կողմից եւ նրա շուրջ ձևավորված թիմը չէր կարող այլ ձև դրսևորել իրեն։ Շնորհակալություն եմ հայտնում յուրաքանչյուրիցդ, ինձ որպես համայնքի ղեկավարի թեկնածու առաջադրելու եւ ընտրելու համար։ Շնորհակալ եմ։ Ցանկանում եմ առանձնահատուկ շնորհակալություն հայտնել Մասիս համայնքի անկախ ավագանի Արամ Գասպարյանին, համայնքի ավագանու պարտականություններին այսքան մեծ պատասխանատվությամբ մոտենալու համար։ Սա նշանակում է, շնորհակալ եմ բոլորիցդ, շնորհակալ եմ յուրաքանչյուրիցդ։ Դավիթ Համբարձումյանից հետո շարունակել նրա գործը շատ բարդ է լինելու ինձ համար, քանի որ նա տիրապետում էր ոչ միայն համայնքային, այլ համայնքում ապրող յուրաքանչյուր անձի անհատական խնդիրները։ Որքան էլ բարդ լինի, վստահ եմ, մեծ հպարտությամբ եմ շարունակելու աշխատել եւ իրականացնել զարգացման ծրագրերը Դավիթ Համբարձումյանի թիմի հետ միասին, որի մի փոքրիկ մասնիկն եմ նաև ես, մասնիկն եմ նաև ես։ Մեր աշխատանքի արդյունքում Մասիսին պիտի զգա, որ նրա կողմից ձևավորված թիմը արժանապատվորեն շարունակում է կառավարել Մասիս համայնքը, կամ ինչպես Դավիթ Համբարձումյանն էր հաճախ ասում, ծառայում ենք Մասիս համայնքին, ծառայելու ենք Մասիս համայնքին։ Մասիս համայնքում տեղակայված տասնյակ հազարավոր Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցներ պետք է շարունակեն զգալ իրենց այդչափ գնահատված, ընդունված, ինչպես Դավիթ Համբարձումյանի կառավարման ժամանակ էր։ Եվ մենք պարտավոր ենք նույն հոգատարությունը դրսևորել նաև մեր Արցախից բռնի տեղահանվածներին։ Եթե չկարողանանք ապահովել այս թվարկածներս, մեզ չի ների միայն մեր թիմի ղեկավար Դավիթ Համբարձումյանը։ Սակայն վստահաբար ասում եմ, կարող ենք, կարող եմ եւ պարտավոր ենք։ 2016 թվականին, երբ Դավիթով նոր շունչ առավ Մասիս քաղաքը, արդեն ակնհայտ էր, որ 2021 թվականի խոշորացումից հետո Դավիթ Համբարձումյանի կողմից ձևավորված քաղաքական թիմի կարգախոսը լինելու է ապացուցել եմ աշխատանքով։ Քանի որ քաղաքում իրականացված եւ այդ նոր շունչը զգում էին մեր քաղաքի շուրջ գտնվող գյուղական բնակավայրերը։ Իսկ 21 թվականի ընտրություններից հետո արդեն այդ նոր շունչը, այդ զարգացումը թևակոխեց նաև 26 գյուղական բնակավայրեր։ Ինչու եմ վստահ կամ գուցե ինքնավստահ ասում կարող եմ շարունակել։ Քանի որ 2016 թվականից ես եւ իմ ընկեր, իմ ղեկավար Դավիթ Համբարձումյանը կողք կողքի ենք եղել։ Աշխատել եւ փորձել լուծել անլուծելին։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Դավիթ Համբարձումյանին եւ եւս մեկ անգամ ծափահարել նրա մարդ տեսակի համար։ Եվ վստահ եմ, շուտով կհաղթի արդարությունը, եւ մեր քաղբանտարկյալ ընկերը կհայտնվի ազատության մեջ։ Պարոն Համբարձումյան, իմ ընկեր, իմ եղբայր, քո թիմը ավելի կոփված, ավելի ամուր քո կողքին է, այսօր, վաղը եւ միշտ։ Ազատություն քաղբանտարկյալ Դավիթ Համբարձումյանին եւ մյուս բոլոր քաղբանտարկյալներին։ Շնորհակալություն եմ հայտնում եւս մեկ անգամ։ Առաջ, առաջ դեպի զարգացած Մասիս, հավատով դեպի արժանապատիվ եւ ապահով Հայաստանի Հանրապետություն։ Շնորհակալություն։